Israel-Palestinia պատերազմի սկզբից մինչև այսօր, կես տարում Գազայում 33.000 մարդ է սպանվել, մոտ 76.000-ը վիրավորվել։ Այս մասին տեղեկացրել է Պաղեստինի առողջապահության նախարարությունը։ Վերջին 24 ժամվա ընթացքում սպանվածների թիվը հասել է 62-ի, իսկ վիրավորներինը 91-ի։ Ցախալը հայտնել է, որ Ռաֆայի վրա հարձակման նախապատրաստական աշխատանքների վերջին փուլն է սկսվել։ Իսրայելական կողմի տեղեկություններով այնտեղ 1.5 միլիոն պաղեստինցի փախստականներ են պատսպարված։